Ողջույն սիրելի հետևորդներ, այսօր խոսելու ենք նյարդային ազդակի փոխանցման մասին։ Նյարդային ազդակը էլեկտրական երևույթ է, ինչպես կայծակը։ Նյարդային իմպուլսը առաջանում է նեյրոնի պլազմատիկ թաղանթում էլեկտրական լիցքերի տարբերության պատճառով։ Ինչպես է առաջանում էլեկտրական լիցքի այս տարբերությունը։ Նեյրոնի հանգստի պոտենցիալը պահպանվում է նատրիում կալիումական պոմպի միջոցով։ Վճաթաղանթի ներսում կան ավելի շատ բացական լիցքավորված իոններ, քան դրսում։ ԱԵՖ-ը օգտագործվում է նատրիումը և կալիումը բջից դուրս մղելու համար։ Թաղանթից դուրս կան ավելի շատ նատրիում իոններ, քան կալիում իոններ։ Կալիումը ավելի շատ է թաղանթի ներսում։ Հանգստի վիճակում նյարդային ազդակը նեյրոնով չի փոխանցվում։ Նատրիում կալիումական պոմպի շնորհիվ է, որ պահպանվում է լիցքերի տարբերությունը նեյրոնի վճաթաղանթից դուրս և ներս։ Նատրիում կալիումական պոմպը համարվում է թաղանթով ակտիվ փոխադրման եղանակներից մեկը, քանզի նատրիումի և կալիումի իոնների փոխադրման համար անհրաժեշտ է ԱԵՖ-ի էներգիա։ Նատրիումը անցնում է ցածր կոնցենտրացիայից դեպի բարձր կոնցենտրացիա, այսինքն վճաթաղանթի ներսից դեպի դուրս, իսկ կալիումը հակառակը։ Գործողության պոտենցիալը կենսաէլեկտրական պոտենցիալի տեսակ է, որն առաջանում է շեմքային և վերշեմքային ուժի գրգիռների ազդեցությամբ, այն բնորոշվում է նյարդային հյուսվածքի թաղանթի կտրուկ ապավևեռացմամբ դեպոլարիզացիայով, լիցքաշրջմամբ և վերաբևեռացմամբ ռեպոլարիզացիայով։ Հեշտացված դիֆուզիայի ճանապարհով նատրիումի իոնները մտնում են ներս, արդյունքում վճաթաղանթի լիցքը փոխվում է։ Դրսում դառնում է ավելի բացական, իսկ ներսում նատրիում իոնների շնորհիվ դառնում է դրական։ Այս երևույթը, ինչպես ասացի, կոչվում է դեպոլարիզացիա։ Ռեպոլարիզացիայի ժամանակ դուրս են գալիս կալիում իոնները, ինչպես իհարկե հեշտացված դիֆուզիայի ճանապարհով։ Շնորհակալ եմ ուշադրության համար, եթե ձեզ դուր եկավ տեսահոլովակը, խնդրում եմ սեղմել հավանել կոճակը, բաժանորդագրվեք Biomed Mariam YouTube-յան էջին, կհանդիպենք։